ինչ էր ասել, ինչ սենյակ է, սա։ Հա, հավեսի սենյակ։ Եվ ինչ պիտի անենք այստեղ։ Նկարի պատրաստել։ Հա, իսկ դու ինչ պիտի անես։ Պետք է նկարեմ։ Հիմա կոնկրետ ինչ ես ուզում նկարել։ Բնություն։ Ա, ինչ գեղեցիկ, պիտի ներկես։ Այո։ Դու ինչ ես նկարել։ Բնություն, տուն, այգի, անտառ։ Այսինքն դուք նկարել արդեն գիտեիք, չէ՞։ Հա, նկարչության ուսուցչուհի ունեք։ Այո, իմ մաման է նկարչության ուսուցչուհի։ Դու էլ ես նկարել, հրաշալի, աննտի չէ։ Շատ լավ, նկարում ես դրան, արում ես։ Դու ինչ չար նկաստացվել։ Լավ աստացվել իմ կարծիքով։ Նկարի սիրում ես, դու մեծենաս ինչ ես դարնալու։ Գիտես ովքեր են եկել այսօր, հա, Երևանից, Մխիթար Սեբաստացի կրթահանումների երեխաները եկել են, որ ձեզ հետ միասին նկարեցեք։ Իսկ քո անունն ինչ է։ Մհեր ջան, ինչ ես ուզում նկարել։ Մի քիչ բարձր։ Նկարի սիրում ես։ Ներկերով նկարել ես երբևէ։ Հիմա դուք գուաշ ունեք, ջրաներկեր եք ունենալ, այդ բոլոր տեխնիկաներով սովորես նկարել, չէ՞։ Այո։ Հիմա մենք կարող ենք նկարել։ Իսկ հիմա դուք եք նկարել հիմա։